Երեկ հայտնի դարձավ, որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ամբողջական տեքստն արդեն պատրաստ է։ Բարև ձեզ, եթերում Խորագիր հաղորդաշարն է, ես Գևորգ Էմինտերյանս, Մենուա Սողոմոնյանը և Աննա Կոստանյանը կամփոփենք անցած շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Անցած շաբաթվա ամենակարևոր իրադարձությունը, ես կարծում եմ, որ հայ-ադրբեջանական պայմանագրի, այսպես ասած, իբր տեքստի ամբողջական ճշգրտումն է, որ արդեն պատրաստ է։ Այդտեղ մի քանի իհարկե խնդիրներ կան։ Առաջին խնդիրը այն էր, որ մենք իմացանք դա Ադրբեջանից։ Եվ այո, Հայաստանի ԱԳՆ-ն այսպես շատ ինչ որ ջղաձգումների մեջ արձագանքեց, որ ինչպես կարելի էր եւ այլն, որ այնինչ իրենք պարտավոր էին դա նախապես անել։ Եվ մյուս ուրեմն բանը այն էր, որ հաստատվեց, որ Հայաստանը հրաժարվելու է ուրեմն միջազգային հայցերից, եւ այսպես փաստորեն դա մնալու է, միջանցք է տալու եւ այլն, չնայած այսօր բանը Միրզոյանն ասաց, որ ոչ մի բան չի լինելու եւ այլն, մեր վերահսկողության տակ է լինելու, բայց եթե հաշվի առնենք այն, որ մի քանի ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ անհնար է, որ Հայաստանը հայցերից հրաժարվի, ու հիմա այսպես անդրդվելի դեմքով ասում է, բա իհարկե պիտի հրաժարվենք, սա ես կարծում եմ, որ նշանակում է, որ կարա, ասենք, մի երկու ամիս հետո էլ ասի ոնց, բա մենք միշտ ասում ենք, որ միջանցք պիտի լինի, դուք չեք նկատել դա։ Փաստորեն Միրզոյանը հակադարձում է ժամերի տարբերությամբ վարչապետին, որովհետև վարչապետը շատ ուղիղ տեքստով ասեց, որ այո, միջանցք տալու ենք։ Տալու ենք։ Այստեղ ամենակարևոր խնդիրն այնն է, որ վստահություն չկա։ Ուրեմն մարդը կարա մի բան ասի, հետո առանց աչքերը թարթելու հակառակը պնդի, ասի՝ ես այդպիսի բան չեմ ասել։ Ալիևն էլ, չէ՞, ոնց որ այդ նույն բանն ասեց, ասեց վստահություն չկա։ Հա, ասաց, որ վստահություն չկա, ու ճիշտն ասած, եթե այդպես նայենք բանով աշխարհի քաղաքական գործիչների սանդղակով, թե ով ամենաազնիվը հայ ժողովրդի նկատմամբ, մենք ինձ թվում է առաջին տեղը հենց Ալիևն է զբաղեցնում, որովհետև ինքը ինչ ասում է, դա այսպես հերթով, բանով հետևողականորեն անպայման իրականացնում է։ Գոնե մեզ զգուշացնում է մարդը, ինչ այո, ինչա լինելու, այո։ Ի տարբերություն եւ բաների, մեր քաղաքական գործիչների, իշխանության ու ընդդիմության, ի տարբերություն բարեկամ եւ, չգիտեմ, թշնամի այլ երկրների առաջնորդների, Ալիևը ամենաճիշտը մեզ բան անում։ Նախապատրաստում, այո։ Այստեղ ես իհարկե թեման շատ տարողունակ է, շատ-շատ բաների մասին կարելի է խոսել այս թեմայի հետ կապված, բայց առաջին բանը, որ ուզում եմ ասել, դա հենց խաղաղություն բառի մեջ է, խաղաղության պայմանագիր ձևակերպման մեջ է, որը անախրոնիզմ է, էլի հնացած բան է այլևս, այսինքն չի լինում այդպիսի բան, խաղաղության պայմանագիր։ Խաղաղության պայմանագիր նշանակում է, որ պատերազմ է եղել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Եթե պատերազմ է եղել, ուրեմն ինչ որ մեկը սկսել է պատերազմը։ Եթե ինչ որ մեկը սկսել է պատերազմը, ուրեմն պետք է այդ սկսելու համար պատասխան տա։ Եվ բացի դրանից, լավ, ենթադրենք խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, իսկ ո՞րն ա եղել կոնֆլիկտի օբյեկտը։ Ինչ որ մի բանի համար է, չէ՞ եղել այդ պատերազմը, ասենք, այն հեքիաթների նման չի եղել, որ գնացել է թագավորի աղջկան ուզելու, թագավորը աղջկան չի տվել, պատերազմ են սկսել։ Եղել է Արցախի համար, իսկ այդ խաղաղության պայմանագիր կոչվածի տեքստի մեջ Արցախ բառը մենք տեսնում ենք կամ Լեռնային Ղարաբաղ բառը մենք տեսնում ենք, մենք չենք տեսնում այդ ամենը։ Ինչի՞ չի կարող լինել խաղաղության պայմանագիր։ Խաղաղություն ընդհանրապես լայն իմաստով են դեպքում է լինում, երբ որ ժողովուրդները ուզում են դա, եւ ժողովուրդները պատրաստ են դրան, եւ ժողովուրդները փոխադարձաբար ընկալում են իրար ոչ որպես թշնամիներ։ Մենք այսօր այդ ուղղությամբ ինչ ունենք։ Ունենք մի վիճակ, երբ որ հայ ժողովուրդը իրան զգում է ստորացած, ադրբեջանցի ժողովուրդը իրան զգում է հաղթած, ով ասում են՝ եկեք խաղաղություն, խաղաղության պայմանագիր։ Միևնույն ժամանակ մեր գերիներին այնտեղ պահելով, խոշտանգելով, ցուցադրական դատավարություններ իրենց դեմ իրականացնելով։ Մի կարևոր բան էլ ասեմ, չնայած շատ բան կա։ Հիմա գերմանական ժողովուրդը ուզում էր խաղաղություն։ երկրորդ համաշխարհայինից հետո։ Գերմանական կապիտուլյացիա էր ստորագրել եւ ստիպել էին, որ դեպս, այո, կիսել էին, այո, ուղղակի չէին կոտորել։ Համենայն դեպս այդ մարդիկ, այդ պետությունները հասկացան, որ չեն կարող այդպես հավերժ ստորացված վիճակում պահել այդ ժողովրդին եւ ժամանակի ընթացքում անհրաժեշտ էսպես փոփոխություններ անելուց հետո նացիզմը ինստիտուցիոնալ առումով ջախջախման ենթարկելուց հետո սկսեցին փող դնել Գերմանիայում։ Վերադարձրեց։ Հիմա էլ թուրքական փող կգա, Մենուա ջան։ Գերմանական, ասենք, ժողովրդի ինքնությունը վերացնելու խնդիր դրված չէր։ Այո, տարբերությունը հենց դրանում է, որ Եվրոպայի ժողովուրդը այն բացասական ընկալումները եւ տրամադրվածությունը, ինչ ունի Ադրբեջանը Հայաստանի կամ ընդհանրապես թուրքական աշխարհը Հայաստանի նկատմամբ, չունեին, եւ այդ մարդիկ իրոք իրար մեջ կոնսենսուսի գալով որոշեցին, որ վերջնակետից հետո իսկապես խաղաղություն պիտի հաստատեն։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք պարզապես մեր թշնամուն լավ չենք ճանաչում ու չգիտենք մեր պատմությունը։ Մենք չգիտենք թուրքական ռազմավարությունը հարյուրամյա, մենք չգիտենք ադրբեջանական ռազմավարությունները երկարաժամկետ, որի տրամաբանության եւ որի ծիրում չկա հայկական պետության գոյությունը։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր որ պնդում են, որ խոսքս այս պարագայում իշխանության մասին է, հա, երբ որ պնդում են, որ իսկապես այս փաստաթղթով պիտի խաղաղություն հաստատվի, պարզապես մոլորության մեջ են դնում ամբողջ ժողովրդին։ Ես հեռու եմ այն մտքից եւ հավատալուց, որ այսօրվա իշխանությունը, որ օկուպացրել է ամբողջ երկիրը, իսկ դա իսկապես այդպես է, կառչած աթոռից, իրենք չեն հասկանում թուրքական եւ ադրբեջանական տրամադրությունները եւ նրանց ռազմավարությունները Հայաստանի, ընդհանրապես այս տարածաշրջանում։ Ես չեմ հավատում դրան, նրանք շատ լավ տեղյակ են եւ նրանք բոլորովին հաշտ են Հայաստանի թուրքականացման կամ ադրբեջանականացման հետ եւ շարունակում են ամբողջ հայ ժողովրդին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այդ մոլորությամբ խաբել, կուտ տալ սոցիալական տարատեսակ ինչ-որ բարեփոխումներով եւ գումարած նաեւ վախեցնել եւ նույն ժամանակ անընդհատ վախեցնել, անընդհատ վախեցնել, այո։ Եւ բացի այդ էլ մի էս որ կիսատ մնաց խոսքս, մի կարևոր հանգամանք եւս, խաղաղությունը լինում է իրական նաեւ այս մնացած բոլոր հանգամանքներից բացի, երբ որ խաղաղության գործընթաց իրականացնողները լեգիտիմ են, ներկայացնում են իրենց ժողովուրդներին։ Բաքվում մարդ է, որը որ այդպես ժառանգաբար հորից որդի անցնելով բռնապետություն է այնտեղ։ Հայաստանում խաբելապետական բռնապետություն է, այսպես ասած, ստապետություն է, եւ այն թեմաներով, որով որ իշխանության է եկել գործող խումբը, վարչախումբը, այնտեղ բացարձակ այն ծրագրի մեջ եւ կառավարության ծրագրի մեջ գրված չի եղել այս այն ամեն ինչ, ինչ որ կա։ Գրված չի եղել, որ օրինակ, ասենք, հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը չպետք է հանդիսանա Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգ։ Ընդհակառակը գրված է եղել, որ պետք է հանդիսանա։ Գրված է եղել, որ այո, Արցախի հետ կապված ճանաչում հանուն փրկության դոկտրինայով պետք է արտաքին քաղաքականություն իրականացվի։ Այդ ամեն ինչը գրված է եղել։ Եթե չեք կարողացել, ենթադրենք, հա, չեք կարողացել դա անել, դուք պետք է հեռանայիք, բայց դուք չեք հեռանում ու դուք հղում եք անում 2021 թվականի ընտրություններին, ասում եք մեզ ժողովուրդը վստահել է եւ մենք անում ենք, այդպես չի լինում։ Ձեզ ժողովուրդը վստահել է X բանի համար, դուք Y բան եք անում, այսպես։ Իրենք շատ լավ ճանաչում են պարզապես, ցավալիորեն եմ սա իհարկե ասում, հայ հասարակությանը, շատ լավ հասկանում են, որ քաղաքականապես եւ քաղաքացիական գիտակցության մակարդակը այն աստիճան չէ, որպեսզի քաղաքացին պտտվի եւ հարց տա, արդյոք այս իշխանությունը իր ծրագրային բոլոր կետերը կատարել է, որովհետեւ գիտի ոչ ոքի նախընտրական փուլում այդ ծրագրերը հետաքրքիր չեն։ Կարդում, այո։ Այո, միայն կարողացել են պոպուլիստական շատ ստանդարտ տեքստերով գրավել հասարակության լայն զանգվածներին, որպեսզի կորզեն այդ քվեները, եւ սա այն ամենն էր, ինչ պետք էր այս իշխանությանը աթոռը պահելու համար։ Թե հիմա ծրագրում ինչ է գրված եղել, ձեզ ավելին ասեմ, կուսակցություններում սովորաբար շատ քիչ մարդիկ կգտնվեն, ովքեր տիրապետում են իրենց իսկ կուսակցության առաջարկած ծրագրերին, ուր մնաց թե հասարակական լայն զանգվածները հետաքրքրվեն եւ հարցնեն։ Եւ այս պարագայում, գիտեք, ընդհանրապես զարմանալ պետք չէ, իրենք շատ հանգիստ կարող են նայել դիմացինի աչքերի մեջ եւ ստել։ Կարող են շատ հանգիստ երեք ասած խոսքերից հրաժարվել։ Այնպես որ սա իրենց մոտ քրոնիկ հիվանդություն է եւ իրենց ուղիղ հատկանիշը։ Հետևաբար պետք է հասարակությանը անընդհատ սիստեմատիկ ձևով ցույց տալ այս իշխանության բոլոր ստերը։ Ինչ ազդեցություն կունենա, դա արդեն ժամանակի հարց է, որը փաստորեն մենք չունենք։ Ունենում է։ Չէ, իհարկե ազդեցություն Չէ, իհարկե կունենա ժամանակ ու տարածություն։ Մի քանի ամիս առաջվա համեմատությամբ կրկնակի իջել է ռեյտինգը, դա նաև այն բանի արդյունքն է, որ հասարակությունը պետք չի հասարակությանը մեղադրել, ժողովրդին մեղադրել, Աննա ջան, ես դրան դեմ եմ։ Օրինակ քո ասած խնդրում, ես կարծում եմ, որ կա այդտեղ պետության մեխանիզմների շատ լուրջ խնդիր, որ կա օրենք, այդ կառավարության ծրագիրը, որ հաստատվում է 5 տարվա համար, օրենքով բան, օրենքի ուժ ունեցող փաստաթուղթ, բայց չկա մեխանիզմ, որ եթե այդ օրենքը խախտվում է կամ հակառակն է արվում, ինչ պետք է։ Եվ արդեն այսօրվանից սկսվել է այդ 5 տարվա հաշվետվությունների փուլը, խորհրդարանին ներկայացնում են ինչ որ բաներ, հաշվետվություններ, այդ, հա, բանը, բայց այդտեղ էլ որևէ այսպես լուրջ բան մենք չենք տեսնելու, էլի, ես վստահ եմ, որ չենք տեսնելու։ Խորհրդատվական բնույթ է։ Հիմա երկրորդ հարցը, եթե նույնիսկ լիներ այդ մեխանիզմը, կան մեխանիզմներ, թե ասենք ոնց պիտի ԿՀ նախագահ լինի անկուսակցական, կան օրենքով կարգավորումներ, թե ինչպես պիտի, ասենք, չգիտեմ, ԲԴԽ նախագահ լինի անկախ, չի կարող, ասենք, վարչապետը իր քավորի եսիմ ինչին նշանակի ԲԴԽ նախագահ։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ նախ այդ մեխանիզմը չկա, որ ոնց այդ օրենքը խախտելու դեպքում ոնց դե պատժվի բանը եւ այլն, դրա ավանդույթը չկա, մինչեւ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ոչ մի կառավարություն իր ծրագիրը մինչեւ վերջ չի արել, ու ոչ մի ընդդիմություն չի ասել, բա ինչ ես այսպես անում, այնպես անում եւ այլն, եւ ուրեմն մյուս կողմից էլ այն եղած մեխանիզմներն էլ հնարավոր է բուլդոզերով մտնել, քանդել, յուրացնել ամբողջ իշխանությունը եւ ոչ մի ուժային կառույց, ոչ մի, չգիտեմ, բան, այսինքն դատախազություն, չգիտեմ ինչ եւ այլն, ոչ մեկ ծպտուն չի անի, որ ասենք, բա էս ինչ ես անում, սենց մը չի կարելի անել։ Այսինքն մենք ունենք այստեղ եւ մեխանիզմի խնդիր, պետության մեխանիզմ, եւ ավանդույթի խնդիր ունենք, որը չի եղել մինչեւ հիմա այդպիսի բան։ Հետևաբար մարդկանց մեղադրել, որ ինչու, չգիտեմ, Չէ, հիմա բոլորովին մեղադրանք չէր, ես պարզապես ասում եմ, որ իրենք շատ լավ ճանաչում են հասարակությանը, այո։ Իրենք ճանաչում են, այսինքն իրենք արել են մի բան, ստացվել է այդ մի եղանակով, իրենք շարունակում են այդ նույն բանը անել այնքան, քանի դեռ ստացվում է։ Այո, օրինակ հիմա մենք տեսանք, որ անցած կիրակի օրը Նիկոլ Փաշինյանը ըստ էության սկսեց նախընտրական քարոզարշավը Գյումրիում, որը օրենքի խախտում է։ Այսինքն կա օրենք, որով կարգավորվում է, որ ասենք արտահերթ ընտրություններ այսքան ժամանակ է տրվում, այս օրից սկսում է, այս օրը ավարտվում է եւ այլն։ Ինքը դա խախտել է։ Խախտել է նաեւ ՀՄԵԿ-ը, որովհետեւ այդ իր քարոզարշավը եթեր է տվել եւ լուսաբանել է։ Մենք զանգել ենք բան, այդ ՀՌՀ, ասելու թե ինչ եք նախաձեռնում այդ ՀՄԵԿ-ը բանը խախտումը բան անելու, ՀՌՀ-ի պատասխանել են, որ դա նախընտրական չի դիտարկվել, այլ դիտարկվել է որպես վարչապետի գործողություններ, վարչապետի պաշտոնից բխող, հա, որը ուրեմն իրենք պետք է լուսաբանեն։ Այսինքն վարչապետի պաշտոնից բխող գործողությունը սեփական քաղաքական, ասենք, թիմին ի աջակցություն մրցակիցների նկատմամբ ինչ որ Այո, այսինքն մենք տեսանք, որ վերահսկող մարմինն էլ դա արեց, ճիշտ է, ՀՌՀ-ն էլ արեց։ Հիմա ես վստահ եմ, որ ազգային ժողովի բաներին հարցնենք, որը նշանակում է ՀՌՀ անդամներին, իրենք էլ ոչ մի բան չեն ասել, ասել են դե լավ, հա, հիմա ես իմ ինչ եղավ, այսպես եղավ, այնպես եղավ։ Հիմա մյուս կողմը, բովանդակային մասը։ Ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը Գյումրիում։ Ասում էր, որ սա թալանի դեմ, չգիտեմ, վերջին ճակատամարտն է եւ այլն, 350 միլիոն դոլարի իբր ապօրինի գույքի հարց կա այս ընտրությամբ լուծվող, դրա համար բոլոր ուժերը եկել են այստեղ, պայքարեն, որ իրենց այդ ապօրինի գույքը պահեն իրենց։ Հիմա նախ հարց առաջին, դա նշանակում է, որ եթե մարդը դառնում է քաղաքապետ, այսինքն իր ավտոմատ իր ապօրինի գույքը օրինականացվում է։ Այսինքն հիմա եթե Ավինյանը ունենա ապօրինի գույք, դա հնարավոր չի հետ բերել, որտեվ ինքը քաղաքապետ է։ Այդ քաղաքապետի պաշտոնը իրան ազատում է դատախազության, չգիտեմ ինչից։ Առաջ իր ասելուց սա է նշանակում։ Երկրորդը այն է նշանակում, որ ավագանին փաստորեն ունի դատախազության ֆունկցիաներ։ Այսինքն եթե մենք ընտրում ենք ավագանի, այդ ավագանին կարող ասենք թալանը հետ բերի կամ նոր թալան կազմակերպի կամ չգիտեմ, այդ այսինքն այնց ուժային բաներ կարան այդ ավագանին։ Դա ոչ թե բանա, քաղաքի ինչ որ կոմունալ հարցեր լուծող մարմին է, այլ դա ուժային կառույց է իրականում, հա, որը կարող ասենց լուրջ որոշումներ կայացնի։ Եվ այս հետևությունները իր ասացի իրականում, ասենք, ընդդիմադիր բանի կողմից, թևերից, օրինակ, չգիտեմ, Վարդան Ղուկասյանը արձագանքեց, որ դու 5 հատ վարչապետ ենք փոխել, դու էլ 6-րդն ես լինելու, մենք կլնենք, դու կգնաս բան։ Այնտեղ գլխովը շատ ամպեր կանցնես, սարը միշտ Վարդանը կմնա ազազան, չէ։ Դե սարն էլ իրանց բանն է, բայց տվյալ դեպքում սարիկն էլ ոնց որ սարիկն էլ է գնալու, էլի։ Հիմա, բայց այստեղ ըստ էության այսպես վերլուծություն, պատասխան չկա։ Այսինքն, որ դες ինչ ես ասում, ոնց կարելի է այսպիսի բան ասել։ Սա նշանակում է հետևյալը։ Ոնց որ այն ժամանակ չկար։ Նո, ասենք 18 թվին պես ոգևորության ալիքը, աջակցությունը եւ այլն շատ մեծ էր եւ այլն, բայց հիմա չկա, չէ, այդ ոգևորությունը, հիմա այդ ալիքը չկա, ասենք ուղղակի ինչ որ ասենք պատի ծակից դուրս եկած մարդիկ են, որոնք ձգտում են իշխանությունը պահել, պահպանել, չգիտեմ, նոր եսի ինչեր նվաճել եւ այլն։ Հիմա իսկ ինչու է Նիկոլ Փաշինյանը դա անում, որտեվ իր մոտ մի անգամ դա ստացվել է, եւ ինքը շարունակում է դա անել։ Այստեղ մի հատ էլ հանգամանք կա, որին ուզում եմ անդրադառնամ, էլի։ Ինքը իրան դիրքավորում է իբրև աղքատների թագավոր։ Բայց որովհետև ինքը շատ լավ գիտի, որ Հայաստանում ինչքան շատ են, ինչքան մեծ տոկոս է կազմում աղքատությունը։ Մարդիկ, որոնք ունեն օրվա հացի խնդիր, Հայաստանում դա կատաստրոֆիկ մեծ տոկոս է կազմում։ Ու այդ մարդիկ են ընտրում էլի Նիկոլին, որովհետև իրենք հասկանում են, որ իրանք ապագա չունեն, հույս էլ չունեն, որ իրանք կունենան ապագա, եւ ընտրում են Նիկոլ Փաշինյանին, որ ոչ ոք չունենա ապագա։ Մեծ, եթե այդ բաները հանենք, որ բաները, չգիտեմ, ինչ որ մարդիկ բիզնեսները լավ են, ասֆալտ են փռում, չգիտեմ, պատգամավոր են դառել պատահաբար, չգիտեմ, նախարար են դառել եւ այլն, եթե այս մարդկանց իրենց ընտանիքներով հանենք, որ իրական մեծ թիվ չի, նու ասենք, չգիտեմ, մի 5000 պետական պաշտոնյա կա, այդ 5000-ը ունի, ասենք, չգիտեմ, ամենաշատը 10 ազգական եսի ինչ, դա իրականում մի 50,000-ի կարգի թիվ է։ Մյուս այդ մեծ զանգվածը, որ ընտրում է Նիկոլ Փաշինյանին, իրականում հույս չունեցող մարդիկ են, դե, որոնք գնալով փոքրանում է, մաշվում է։ Չէ, Գեորգ ջան, համաձայն չեմ, որ այդ տենց Դե նա ես ընդհանուր բանն եմ քեզ ասում, ինքը ինչի վրա է հիմա ուզում ստավկան։ Ինքը նոր ինքը վաղուց այլևս աղքատ չի։ Ինքը վաղուց աղքատ չի, այսինքն ինքը ասենք 2002 թվականից սկսած այլևս իրեն դժվար աղքատ անվանելը։ Հիմա ինքը միլիոններ ունի, բայց կամ միլիարդներ ունի, չգիտեմ ինչ ունի, էլի, բայց ինքը էլի իրան դիրքավորում է որպես աղքատների թագավոր։ Ընդ որում ինքը իր ընդունած օրենքները, որ ասենք, չգիտեմ, ոչ աշխատանքային օրեր ինքը պակասացնում է, չէ՞, այդ ում դեմ է դա։ Դա այդ աղքատների դեմ է, որովհետև եթե գործատուն պիտի, ասենք, կանչեր, ասեր հունվարի 3-ին արի գործի, ստիպված կրկնակի աշխատավարձ տար, ես ասում եմ, նայ, վարչապետը բանա որոշումը կայացել, դու պարտավոր ես գալ գործի։ Այսինքն սա իրականում իր ընդունած որոշումները այն հարուստների դեմ որոշումներ չի ինքը կայացնում։ Ինքը կայացնում է աղքատների դեմ որոշումներ, որը աղքատների կյանքը ավելի է աղքատացնում, բայց շարունակում է հույս ունենալ, որ ինքը ստանալու է աղքատների ձայները։ Սա գալիս է նաև նրանից, որ մեր քաղաքական համակարգում այդ ձախերն ու աջերը տարանջատված չեն։ Այսինքն չկան սոցիալիստներ, որոնք պաշտպանում են աշխատողների իրավունքները։ Գաղափարական հենքի վրա քաղաքական համակարգ չունենք, անձերի շահերի վրա հիմնված քաղաքական համակարգ է։ Այո, ու եւ ունենում ենք նորից այս աղքատների թագավորի բանը, վերածնունդը, որը բան անելու։ Եվ մի հատ էլ կարևոր բան ենք ինձ թվում այս ունենալու, մենք ունենալու ենք կապիկների, ծաղրածուների, չգիտեմ ինչերի շատ մեծ, ուրեմն, այսպես ասենք, հորձանուտ ենք ունենալու կամ չգիտեմ պայթյուն, չգիտեմ հրավառություն եւ այլն, որովհետեւ հույսը լինելու է այն, որ այդպես ինչ որ առանձին դեմքերով փոքրիկ տոկոսներ կհավաքվեն եւ հետո դրանք կմիավորվեն։ Օրինակ հիմա Գյումրիում մենք դա տեսնում ենք, այսպես այդ ծիծաղելի կլիպը, որ չգիտեմ մեկը, որը Արմեն Գրիգորյանի, չէ, մահվան պատճառն է դարձել եւ ոչ ներողություն է խնդրել դրա համար, ոչ, չգիտեմ, գնացել ինչ որ ապաշխարանքի պրոցես անցել, ոչ մի բան, այլ հիմա նորից նոր ուժ է մտել, որը փորձում է ձայն փախցնի։ Ի դեպ Հովիկ Աղազարյանն էլ իրան ոնց որ թե աջակցում է, այո։ Ամեն դեպքում սրանք բաներ են, արատավոր պրոցեսներ են, որոնք հիվանդությունը խորացնում են ու սրա դեմ պետք է հիմքից պայքարել, էլի։ Հա, ուստեղ են ասացի, հա, խնդրեմ, Անա ջան։ Ուղղակի հիմքից պայքարելու համար ես կարծում եմ առաջին հերթին հասարակական շատ խոր շերտերի տրամադրությունները պետք է հասկանալ։ Նիկոլ Փաշինյանի հաջողությունը մինչև օրս ինչու՞մ է կայանում, այո, համաձայն եմ, հռչակելով ինքն իրեն աղքատների թագավոր, այդպես պայմանականորեն ասած, ինքը շատ լավ հասկանում է այդ հասարակության լեզուն եւ կարողանում է դեռ կարողանում է շարունակել կերակրել նույն բառամթերքով, ինչ որ 2018 թվականին նա կարողացավ հաջողություն գրանցել անկախ արտաքին կամ ներքին այլ գործոններից, որով որ պայմանավորված էր այսպես կոչված հեղափոխությունը։ Հասարակության լեզուն շատ հեշտ է հասկանալ։ Պարզապես պետք է չկտրվել այդ հասարակությունից, որովհետև 3 միլիոն չկա, հա, բնակչություն Հայաստանում, եւ մենք բոլորս տարբեր կապերով մեկս մյուսի հետ կապված ենք եւ շատ լավ հասկանում ենք մեր առօրյա բոլոր խնդիրները։ Պարզապես քաղաքական դաշտի ապականությունը այնքան է խորացած եւ անձնային խմբակային շահերը այնքան են գերակայում, որ այդ քաղաքական տարատեսակ ուժերին ընդհանրապես չի հետաքրքրում հասարակության այդ տարբեր շերտերի խնդիրները։ Եւ այն ուժը կամ այն ուժերը կամ այն անհատները, ովքեր որ կկարողանան այս խնդիրները, հա, սկսած սոցիալականից մինչև անվտանգային, կրթական, մշակութային եւ այլն, այդ բոլոր խնդիրները համառոտագրած եւ իսկապես անկեղծ ու ժողովրդական լեզվով հասցնեն այդ հասարակության տարբեր շերտերին, նրանք էլ կկարողանան հաջողություն ունենալ եւ հակակշիռ ստեղծել այսօրվա իշխող վարչակարգին։ Այլապես մենք շարունակելու ենք դասական ճանապարհով գնալ, պարզապես առաջ բրդելով միջանձնային տարբեր խնդիրները, որը որ այսօր շատ վառ ձևով արտահայտվում է ընդդիմության տարբեր թևերում։ Եւ ինձ մոտ շատ հաճախ օրվա մեջ նույնիսկ մի քանի անգամ հարց է առաջանում. արդյոք այնքան մեծ է գայթակղությունը, անհանդուրժողականությունը, իրար չներելու եւ այդ խնդիրների կամ միմյանց միջև ունեցած հանցագործությունների ծանրակշիռ լինելը, որ չեն կարողանում այդ բոլոր խնդիրները մի կողմ դնել եւ ունենալ մեկ նպատակակետ եւ պայքարել այդ նպատակակետի դեմ։ Փաստորեն, ապացույցը հետեւյալն է, որ այո, անհանդուրժողականությունը միմյանց հանդեպ շատ ծանրակշիռ է, որ չեն կարողանում անցնել բոլոր միջանձնային կամ միջխմբակային հակադրությունների վրայով, ինչը որ շատ ցավալի է։ Եւ կարծում եմ, այդ խմբերը հաջողություններ չեն կարող ունենալ, չեն կարող ակնկալել ծանրակշիռ աջակցություն ունենալ հասարակության կողմից եւ լինելու են չգիտեմ, կլինի փողոցային պայքար, կլինի որևէ հերթական ընտրական պայքար, նախընտրական պայքար, իրենք պարզապես ջարդելու են բոլոր քաղաքացիների ձայները, ձևավորելու են նոր պարլամենտ կամ, չգիտեմ, նոր տեղական ինքնակառավարման մարմիններում իշխանություններ ու շարունակելու են պտտել նույն անիվը, ինչ պտտվում է 2018-ից ի վեր։ Ու այստեղ մեր հանրային հոգեբանության հիվանդություններից մեկը, որ արդեն տևական ժամանակ ես ինքս նաև իմ մաշկի վրա եմ զգում, պատասխանատվության բացակայությունն է, որ դրա համար անընդհատ իրար վրա մեղքը գցելու, երբեք որևիցե մեկը իրա վրա անկեղծ պատասխանատվություն չվերցնելով ու ներողություն չխնդրելով, այդ ամեն ինչը շարունակվում է մինչև հիմա։ Այդ թեման, որ ասացինք, հա, այդ հայտնի հարցը, թե ով բերեց Նիկոլին, հա, այդ մեղքը, ումն է այդ մեղքը, նա ասում է դու ես մեղավոր, նա ասում է դու ես մեղավոր, նա ասում է դու ես մեղավոր։ Քո բարեկամներ հրապարակում, ասում է քո բարեկամներ հրապարակում, շատ զավեշտալի է։ Հենց դա ցուցիչն է դրա, որ հասարակությունը իսկապես առողջացման կարիք ունի ու կրթական քաղաքականության մեջ առաջնահերթ մենք պետք է մտցնենք պատասխանատվության գաղափարը երեխաների մեջ, պետք է մտցնենք արածի համար պատասխան տալու, արածի համար ներողություն խնդրելու, արածի համար զղջալու, եւ այդ զղջումը բարձրաձայն անելու եւ դրանից չամաչելու, դրանից նսեմացված չզգալու, վատ չզգալու այդ գիծը, գիծը։ Օրինակ դու ինչի համար ես զղջում։ Ես շատ բաների համար եմ զղջում, ու օրինակ ասենք ժամանակին դրա մասին խոսել եմ։ Օրինակ նրա համար ես հիշում եմ Civilnet-ի լրագրող օրինակ ինձ հարցրեց, ասաց, երբ որ ինձ համալսարանից հանել էին, ասում է, որ դուք աշխատում էիք համալսարանից չէին հանել դասախոսներ, ասում եմ հանել էին դասախոսներ, ասում է, բա ինչի՞ չեք, ասում եմ, համարձակություն չունեի այն ժամանակ, զղջում եմ, այո, համարձակություն բան չի արել, որ իմ խելքով այսպես փորձել եմ ներքին, ասենք, ձևերով ազդել գործընթացի վրա, չի եղել, բայց դրա մասին օրինակ չեմ բարձրաձայնել հարկ եղած դեպքով եւ դրա համար զղջում եմ, ասենք, օրինակի համար եմ ասում։ Եվ բայց ես քեզ մի ուրիշ հարց ելնում։ Հիմա Աննան խոսում է, ըստ էության անունները ես տամ, դուք չեք տալիս, ես ասեմ, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հակասության մասին։ Հասկանալի է ում մասին Հիմա արդյոք սա զուտ մարդկանցով պայմանավորված խնդիր է։ Աննան խոսում է այնպես, որ ասենք իրենք իրենցից եկող բան է ու ընդհանրապես այս բանը, ընդհանուր այս հրաձգությունը, փոխհրաձգությունը որ կա, իրենք թիրախավորում են մարդկանց, այսինքն Քոչարյանականները ասում են Սերժ Սարգսյանն է մեղավոր, որտեվ ինքը այսպիսին է, այսպես ասենք սերժականները ասում են, որ Քոչարյանն է մեղավոր այս սրա համար։ Ու այնպիսի տպավորություն ստեղծում, որ իրենք են վատը ու այդ համակարգը իրենցից է գալիս։ Բայց արդյոք դա մարդկանցից եկող հարց է։ Որտեվ ես կարծում եմ, որ իրականում այստեղ ավելի խորը խնդիր կա։ Այսինքն, եթե փորձենք օրինաչափություն գտնենք, էլի սրա մեջ, օրինաչափությունը այն է, որ երբ որ դու չես կարողանում ագրեսիատ հանես դուրս, մարդկային է, որ ագրեսիան դուրս է ուղղվում, սերը ուղղվում է ներս։ Այսինքն դու դուրս ես գալի կռիվ ես անում եւ այլն, հետո գալիս ես ընտանիքիդ անդամներին սեր ես տալիս։ Բայց եթե դու դուրս ես գալիս, քո ագրեսիան ջարդում են, դու չես կարողանում դա դուրս տաս, դու սերն ես դուրս տալիս, փոխվում է էլի բանը, վեկտորները։ Դու հետո գալիս ես եւ ընտանիքիդ անդամների վրա ես բանանում, չէ՞։ Ու այդտեղ ենք մենք ասում ենք, որ դու ինչ թույլ տղամարդ է գալիս է տուն իր ագրեսիան բանի տանն է բանանում, թափում։ Հիմա մենք նույնը տենում ենք Նիկոլ Փաշինյանի մոտ։ Ինքը դուրս է գալի, դուրս դառնում է հեզիկ, նազիկ, պուպուշ, մի հատ, չգիտեմ, շունիկի դեմք է ընդունում, ես իմ ինչի, սենց ընտանի կենդանիների, վայ։ Ընդ որում կապ չունի ով է, դա արաբներ են, թուրքեր են, ռուսներ են, ամերիկացիներ են, եվրոպացիներ են, բոլորի մոտ ինքը մի սենց հեզիկ, նազիկ, սենց խելոք, պուպուշ, փամփլիկ, խաղալիք է եւ այլն, գալիս է հետ, փռենք ասֆալտին, խփենք պատերին, ես իմ ինչ անենք, ճղենք, ես իմ բան անենք, դոմփենք, ես ինձ բաներ էլ չէ ասում, հետո ասում ես, չէ, այդպես բան չեմ ասա։ Չէր հիշում։ Հա, չէր հիշում։ Խմած էր։ Ինչու է դա գալիս, որտեվ ինքը չի կարող այդ կերպարը հերոսական եւ այլն դուրսը ցույց տա։ Նույնը ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի պարագայում։ Իրենք չեն կարողանում այդ ագրեսիան դուրս անեն, իրենք չեն կարողանում իրական պայքարեն Նիկոլի դեմ եւ այդ ագրեսիան ուղղում են իրար դեմ։ Սերը հետեւաբար մնում է Նիկոլ Փաշինյանին։ Էլ չեն հասցնում իրանք ագրեսիան ուղղեն դուրս։ Դե ամենայն դեպս սերը չենք տեսնում։ Համաձայն եմ, որ ուժի պրոյեկցիան չենք տեսնում, բայց սերը չենք տեսնում։ Դե հա, տենց չի, որ ինչ-որ բան է, բայց էլ ուժ չկա, որ մի հատ էլ ուղղվի ինչ-որ տեղ, էլի։ Նո ամեն դեպքում ես հակված եմ նրան, որ ինչ-որ պրոցեսներ պետք է օրինաչափություն գտնել դրա մեջ, էլի, ոչ թե ասել, որ սուբյեկտիվ մեր բախտը չբերեց եւ այլն։ Գիտակցումն է ու բանն է, իրական զղջումն է, իրական ներողությունն է, ոչ թե խոսքի համար, բառերի համար ասել։ Ես կարծում եմ, որ սա լուծման ճանապարհը հաղթանակն է։ Այսինքն, երբ որ դու դուրս ես գալի, ագրեսիա թափում ես դուրս եւ հաղթում ես ինչ-որ տեղ, հետո սովորում ես, որ արդեն կարելի է այսպես անել։ Բայց դա հավի եւ ձվի հարց է, էլի, հարցի է վերածվում։ Հաղթելու համար իսկ ինչա պետք։ Դե դրա համար, օրինակ, առաջին բանի ժամանակ, պատերազմի ժամանակ կային այնտեղ նաև կեղծ հաղթանակներ։ Այն սկզբնական շրջանում ինչ որ բաներ էին տեղի ունենում, որոնք ներկայացվում են որպես հաղթանակ, բայց դրանք իրական հաղթանակներ չէին կամ այսպես մեկը հաղթելու էին եւ այլն։ Հա, այդպես դա արդեն գալիս է հրամանատարից, որ ինչն է ինքը դիտում որպես բան, էլի, թիրախ, ոնց է մոտիվացնում, ոնց է առաջ տանում եւ այլն, ոնց է կազմակերպում։ Դե տեխնոլոգիաների մեջ այսօր դժվար է մրցել Նիկոլի հետ։ Ինքը այդ PR տեխնոլոգիաներով, արհեստական հաղթանակներով դժվար է։ Այստեղ խորքային ու անկեղծ։ Ես ճիշտն ասած համաձայն չեմ քեզ հետ, Մենա ջան, ինքը ունի շատ մեծ ռեսուրսներ, շատ մեծ։ Այսինքն, օրինակ, հանրապետական սփռում ունեցող լրատվամիջոցներ ունի, իր կողքին այսպես շատ մեծ բաներ կան, ռեսուրսներ ունեցող կենտրոններ կան եւ այլն, եւ ներքին եւ արտաքին։ Բայց ես չեմ կարծում, որ իրանք այսպես գեր տաղանդավոր ու գեր չգիտեմ ինչ են, սկսած նրանից, որ օրինակ, ասենք, չգիտեմ։ Չէ, ես գեր տաղանդավոր չէ, դաշտում իրենք այդ մրցակցությունից հələ որ դուրս են էլի փաստորեն։ Դե հա։ Գերակշռում են, ես կասեի, իսկ որակը բնականաբար անհամեմատելի է, որովհետև ունենալով այդ ծանրակշիռ ռեսուրսները, իրենք անորակ բովանդակությունը թողարկելով կարողանում են զուտ մասշտաբների հաշվին դեռևս առաջատար լինել։ Բայց էլի այդքանով հանդերձ էլի Այդտեղ մի հատ էսպիսի բան էլ կա, էլի, Մենո ջան։ Շատ, չգիտեմ, իմ կարծիքով շատ լուրջ բան կա։ Այդ ռեսուրսները իհարկե շատ են եւ այլն, բայց մի հատ ուրիշ կողմ էլ կա դրան։ Դու չես կարող, ասենք, ազնիվ լինես ու բանավիճես ստախոսի հետ։ Այսինքն դու ինչ-որ խոսում ես ստախոսի հետ, չգիտեմ, իմ կյանքում մի քանի անգամ եղել է, որ պատասխանները անիմաստ եմ լրիվ համարում։ Հա, կառավարության որ դու ինչ-որ բան ես ասում, ինքը ինքան որ մի բան պատասխանում է, դա պիտի ավարտվի ապտակով։ Եթե դու չես կարող ապտակես, այսինքն եթե ստախոսին, մուտիլովշիկին, չգիտեմ ինչ, ի վերջո դա ապտակով չի ավարտվելու, դու չպիտի մտնես այդ բանի մեջ։ Կամ շշով։ Չպիտի մտնես։ Հա, որովհետև դու չես կարող, էլի, եթե մարդը պատրաստ է անդադ սուտ խոսա, անդադ մի բան ասի, այնքան որ ասելու համար, ու այդտեղ չկա ինչ-որ մի հատ բան կողքից մեկը կամ բան, որ ասի, որ չի կարելի սա ասել, ինքը անդադ կարող խոսա։ Ու ընդհանրապես ինչքան ասենք մարդու մակարդակը ցածր, ինչքան ասենք արժանապատվությունը քիչ, չգիտեմ ինչը բան, այնքան այդ բանը անդադ խոսալու բանը կա, այն հետևից խոսալու, վերջին ասելու, չէ, ինչ ասենց հիվանդագին բաներ կան, որը հիմա մենք տեսնում ենք կոնկրետ։ Ու եթե դու չունես այդ ապտակելու հնարավորությունը, դու չպիտի մտնես այդ երկխոսության մեջ։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ ինքը խաղարկել է նորից այդ բանը, իր թալան մալան, չգիտեմ ինչ եւ այլն, ու դրանով է տանել, արդեն ակնհայտ է։ Թալան, պատերազմ, մի քանի բառեր կան այսպես, որոնք որ միշտ բոլոր գործընթացներում իրենք Հիմա դա ինքը 5 տարի ասում է, չէ՞։ 7։ Կա դրա։ 5, հա, պատերազմը արդեն 5-րդ, այո։ Հիմա կա դրա դեմ հակաքայլը։ Չկա։ Ցույց տալ պարզապես, որ այն ինչ որ 18 թվականից մինչ օրս պնդում էր, խոստանում էր, չկա։ Մի պարզ հարց այն քաղաքացիներին, ովքեր շարունակում են այդ խոստումներով եւ այդ կեղծիքներով ապրել ու հույս ունենալ։ Ինչ է փոխվել այդ մարդկանց կյանքում։ Բացարձակ ոչ մի բան, վստահ եմ, այս հարցը քաղաքացիները իրենք իրենց տալիս են։ Հենց սրանով էլ պայմանավորված է, որ վարկանիշը անընդհատ երկրաչափական պրոգրեսիայով, ես նույնիսկ կասեի, ընկնում է։ Ուղղակի այդ վարկանիշի անկումը կապիտալիզացնող չկա, այսինքն չկա հակակշիռ ուժ, որ կկարողանա խաղարկել այդ վարկանիշի անկումը։ Դա շատ ակնհայտ է, մարդիկ, ովքեր որ մոլի ձևով պաշտպանում էին Նիկոլ Փաշինյանին, այսօր հրաժարվում են։ Շատ մի հատ հետաքրքիր ինդիկատոր ասեմ։ Պարզ ամեն օր տաքսիներում նստելով, տաքսիստներին խոսացնելով, շատ հանգիստ կարողանում ես էական 180 աստիճան փոփոխությունը տեսնել։ Այլ էր պատկերը 1, 1.5, 2 տարի առաջ, բոլորովին այլ է հիմա պատկերը։ Առաջ եթե պայմանականորեն 10-ից 8-ը պաշտպանում էին Նիկոլ Փաշինյանին, այսօր այդ 10-ից 1-ը կգտնես, շնորհակալ կլինես, եթե իրոք պաշտպանի, որովհետև ամոթ է իրանց համար։ Մարդիկ սկսել են հասկանալ, որ սա տոտալ խաբեություն էր, իրենց կյանքը չի բարելավել, թալանը հետ չի վերադարձել, աշխատավարձների խոստումները, որ հայտարարում են, դա էլ սուտ է։ Ուսուցիչների աշխատավարձները, թոշակառուների աշխատավարձները, առողջապահական համակարգը, այսինքն ամենտեղ կոլապս է, եւ այդ բարելավումը, բարեկեցությունը չկա։ Միակ բանը, որ քաղաքացիները կարող են, այսպես ասել, ասֆալտը, ասֆալտ, ինչ ասֆալտ, որը տարին 12 ամիս կարկատում են, նորից վերանորոգում են, պարզ է, չէ, որ էլ հնարավոր չի այդ ասֆալտով մարդկանց շարունակել խաբել։ Դրան գումարած նաև ամենաահավոր բաներից մեկը էլի, որ մարդկային հարաբերություններ չկան։ Ես Աննա ջան, համաձայն չեմ քո ասածների հետ, ասեմ ինչու։ Որ մասնավորապես։ Ասեմ, որ ասածների հետ։ Նախ, որ դու ասում ես վարկանիշը, չէ՞։ Վարկանիշը իրականում, իսկ որ ղեկավարն է Հայաստանում բարձր վարկանիշ ունեցել։ Ասենք բարձր վարկանիշ ունեցել են Լևոն Տեր-Պետրոսյանը ու իր թիմը, ամենասկզբում, երբ որ դարձել են։ Այո։ Հետո ես հիշում եմ արդեն 96-7 թվականներին կանայք կային, որոնք ասում էին, որ իմ երջանկությունը կլինի այն, որ սատկած տեսնեմ, չգիտեմ ինչ անեմ եւ այլն։ Նույն բանը ես տեսել եմ Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, նույն բանը տեսել եմ Սերժ Սարգսյանի հանդեպ։ Ասել, որ Հայաստանում երբևէ եղել է իշխանափոխություն ցածր վարկանիշի պատճառով, ես կարծում եմ, որ Չէ, բոլորովին դրա մասին չի խոսքը, պարզապես պետքա մենք այսօրվա իրավիճակը, որ գտնվում ենք, հիմա մենք ուզում ենք հասկանանք, թե ինչ կարելի անել, ոնց կարելի է ելք գտնել, չէ՞, բայց ելքի դեպքում ես ասում եմ, որ մինչև հիմա, ասենք Հայաստանը 30 տարի անկախ է, ես չգիտեմ խորհրդային տարիներին, ասենք Կարեն Սերոփիչը ինչ ռեյտինգ ուներ կամ ինչ ուներ, ես այն ժամանակ, բայց ես հիշում եմ, որ ինչ որ էլի իրան մեր տանը համենայն դեպս իրեն չեն գովել երբեք։ Դե 88-ին էլի իր Չէ, ինչ-որ պատմություն էր, որ ասենք այս գետնանցումի համար 100,000 ռուբլի կաշառք է վերցրել, սրան նշանակել է տնօրեն նրա համար, ես ինչ բան, այդ խոսակցությունները ես շատ վաղ տարիքից լսել եմ, չհասկանալով ինչը 100,000 ռուբլին էլ։ Բայց բանը, որ ոնց ասեմ, չեմ կարող վարկանիշի մասին ասեմ, բայց կարող եմ ասեմ հաստատ, որ համենայն դեպս քաղաքում, Երևանում եւ այլն այդպես ցածր վարկանիշ է եղել։ Հիմա հետեւաբար հենվել ցածր վարկանիշի վրա սխալ է։ Երկրորդ, երբեք մի գործոնի վրա չարժե հենվել, որովհետև քաղաքական փոփոխությունը ակնհայտ է, որ մի գործոնով չի պայմանավորված։ Վարկանիշը այն կարևոր գործոններից մեկն է, որը քաղաքական ուժը պետք է օգտագործի ի օգուտ իրեն, սրա մասին էր։ Հիմա երկրորդը, ասֆալտի մասին, ասֆալտի մասին։ Ես էլի համաձայն չեմ քեզ հետ, ասեմ ինչու։ Ուրեմն իրականում այդ ասֆալտի մեջ դու դա չես հասկանում, որովհետև դու ապրում ես քաղաքում։ Բայց օրինակ, ես մի օրինակ բերեմ։ Ես շատ սիրում եմ Երերույքի տաճարը։ Եվ ինչքան, ասենք, թանկ հյուր եմ ունենում, որ ուզում եմ Հայաստանը լավ ներկայացնեմ եւ այլն, միշտ անում եմ Երերույքի տաճար։ Մինչեւ ես մեքենա քշում եմ 13 թվականից, մի 10 տարի այդ Երերույքի տաճար գնալ գալը Գյումրիից տևում էր մի 3 ժամ ու մեքենան դրանից հետո անպայման պետք էր տանել բանի մոտ, ասպես ասենք, Խադավիկի շարժիչագործի, չէ, հասկանալի է, Գևորգ ջան։ Լսի, ինչ ես հասկանում, թող ասեմ, ինչ եմ ասում։ Հիմա ես էս վերջերս գնացել եմ, մենք երևի մի կես տարի արդեն, մի 20 րոպեում գնում գալիս ես։ մի 25 րոպե։ Իհարկե, այդտեղ կա հարց։ Դու այդ փողը, որ պարտքով վերցրել ես, դրել ես ասֆալտ ես սարքել, հետո գալու է այդ պարտքը վերադարձնելու ժամանակ։ Եթե դու այդտեղ դնեիր, ասենք, գործարան, ինչ-որ բան, որ փող ա բերում, հետո կարողանայիր այդ տոկոսը տալ, հետո կկարողանայիր դրանով նաև ասֆալտ սարքել։ Բայց սա այդ մարդիկ գյուղացիները չեն տեսնում։ Այդ գյուղացիներին սա բացատրող չկա։ Կա, իրենք տեսնում են, որ չկար 30 տարի ոչ ոք այդ գյուղերը, այդ սահմանամերձ բանը, այդտեղ հասնելու համար իրենք տեղից էլ ֆինանսական խնդիրներ ունեն, չգիտեմ ինչ ունեն եւ այլն, մի հատ էլ լրացուցիչ մեքենան ջարդվում է, լրացուցիչ չգիտեմ ինչ ալում եւ այլն, եւ այդ գյուղերը դատարկվում են։ Իսկ հիմա տեսնում են ասֆալտը կա։ Հիմա ձեր ասածները Հիմա հետեւաբար, չէ, չի հակասում, Մեն ջան, չէ, չէ, ես ուղղակի ուզում ասեմ, այս մարդկանց բանը, այս վարչախմբի իշխանատենչությունը այն աստիճան է, որ այո, այդ փողերը պարտք են անում եւ դնում են ասֆալտի վրա։ Մի բան ասեմ։ Հա, հիմա նայ։ Ես ասենք, հա, ես մաթեմատիկայի ուսուցիչ եմ, չէ՞։ Ունեմ աշակերտներ։ Ասեմ, այս ապուշները չեն հասկանում, այս խնդիրը չեն կարող լուծել, բան եւ այլն, բայց ես եմ չէ մեղավորը, որ իրենք չեն կարողանում լուծել։ Այսինքն, որ մարդիկ այդ ասֆալտի եւ բանի իրանց ապրուստի միջև տարբերություն կապը չեն տեսնում։ Երկարաժամկետ կապերի շղթան էլի, չեն տեսնում, դա խոսողներն են մեղավոր դրա համար։ Եվ իհարկե նաև այդ գզվռտոցը, որը այս ընդդիմության մեջ, որ այսպես փոխհրաձգությունը եւ այլն բան շարունակվում է, դե մտածում են, դե հիմա գոնե ասենք, բա ինչ անես, ուրեմն դե թող այսպես դա լեգիտիմացվում է։ Ու ի դեպ սա շատ նման է մի հատ իրավիճակի, երբ որ ասենք բակում, չգիտեմ, շատ գեղեցիկ աղջիկ է լինում, ու մի հատ անդուր ուզող է հայտնվում այդ աղջիկը եւ լարում է բոլոր, ասենք, հնարավոր ուզողներին, խաբելով, չգիտեմ, մեկին ասում է իմ ընկերուհին է, մյուսին ասում է, չգիտեմ ինչ եւ այլն։ Ու այդ աղջիկը մնում է առանց ամուսնանալու տանն է մնում, կամ էլ մնում է իհարկե տենց շատ ուշ տարիքում ամուսնանում է անդուրի հետ։ Հիմա այդ բան կա, չէ՞, ասենք աղջիկը ինքը սիրում է, բայց չի ջոգում այդ բանը։ Հիմա այս քաղաքական դաշտի աղջիկների կարողությունները։ Ես շատ եմ լսել դա։ Դու այդ պատմությունը մի կողմից ես տեսել, լսել։ Ուզում ասեմ, ի վերջո, այո, այդ ամեն ինչը բերում է նրան, որ էլի օրակարգը, էլի խոսույթը, դիսկուրսը էլի Նիկոլի մասին է գնում։ Էս է ամբողջ պրոբլեմը, որ էլի Նիկոլի մասին է խոսվում, անկախ նրանից այդ ուժերը իրար խփում են, ինչ են անում, բայց էլի թեման Նիկոլն է։ Ու հենց որ մենք սկսենք որ Նիկոլին հանել թեմայից, օրակարգից, շատ ավելի հեշտ կլինի այդ նաև նոր ուժի հայտ գալն էլ, ելքն էլ, էլի, այսպես ասած, ավելի հեշտ կլինի։ Ու այդտեղ Մենոն ջան, դու շատ ճիշտ ես ասում, այդտեղ կոնցեպտուալ բան, որ ելքը հեշտ կլինի, դու հիշեցիր ձեր դաշինքը։ Այրող հուշեր։ Պատմությունից դրվագ հիշեցի։ Դա եղել է վաղուց եւ ոչ ճիշտ, եթե հայերեն ասենք։ Այդտեղ կա նաև կոնցեպտուալ խնդիր, էլի, որ Հայաստանի ապագան ինչպիսին պիտի լինի, այսպես կոնցեպտուալ ձևակերպում դրա պարզ հասկանալի ձևը, ոչ թե ճոռոմ, որ միավորվենք մեր ուժերը, չգիտեմ ինչ անենք եւ այլ, այլ գործողությունների բաներ, քայլերի հերթականություններ, նկարագրություններ, ռազմավարական, թե մարտավարական եւ ռազմավարականի եւ մարտավարականի, դե կոնցեպտուալ բաներ, ինչ անել, դա չկա։ Նայ, որտեվ ասենք ընդդիմություն դուրս է գալի փողոց, անում է այն, ինչը որ արել է Նիկոլ Փաշինյանը։ Չկա թե հանրությանը հայտնի չի։ Չէ, մի վայրկյան, Հայաստանի մասին տեսլական, հեռանկար, հա, գաղափարական ուղենիշներ չկան, թե կոնկրետ օրը օրի վրա իշխանություններին հեռացնելու ծրագրի մասին է խոսքը։ Երկուսն էլ չկա։ Եվ այդ ապագան համաձայն եմ, առաջի հետ կապված համաձայն չեմ, այնքանով որքանով կան իրականում, բայց կոմունիկացնելու խնդիր կա։ Կա, ասենք մի էջի վրա կամ ասենք 5 էջի վրա, 10 էջի վրա նկարագրություն ինչպիսին պիտի լինի Հայաստանը։ Գաղափարական ուղենիշների մակարդակով օրինակ մենք ունենք, ՀԱԿ-ն ունի, օրինակի համար։ Դե կտաս որ կարդամ։ Չէ, բայց շնորհակալություն հարցը բարձրացնելու համար, որ գուցե, չգիտեմ, կամ այս շրջանակներում կամ կոմունիկացիումը ավելի մատչելի դարձնելու առումով, այո, օրախնդիրը դա ներկայացնելը։ Ուրեմն կար այսպիսի մի շրջան, երբ նո այսպես ասենք, եվրոպական կլասիկ դարաշրջան է, էլի, երբ վերածննդից հետո, երբ այսպես փիլիսոփայություն կար, արվեստը կար, արվեստը կարդում էր փիլիսոփայություն եւ այլն, գերմանացիները գիտեին, որ բաները, ֆրանսիացիները գիրք կարդացող չեն եւ չեն հասկանալու այդ գիրքը եւ գրում էին բաներ։ Հանրագիտարան։ Չէ, եւ գրում էին նախաբաններ ու լինում էր նաեւ, որ գիրքը լինում էր, ասենք, բան, գերմաներեն, բայց նախաբանը լինում էր ֆրանսերեն, որ ֆրանսիացիները հասկանան։ Ու ֆրանսիացիները, ասենք, նկարիչներ, պոետներ եւ այլն, իրենք բան էին ստանում այդ նախաբաններից, որտեւ դա ցած պարզ գրած բան։ Ու կա տեսություն, որ, ասենք, ռոմանտիզմի համար շատ մեծ բան ա ունեցել հենց Ֆիխտեի գրքի նախաբանը։ Ու այդ նախաբանը մի քիչ չի համապատասխանում գրքին, բայց այդ նախաբանը շատ բան ա եղել, էլի։ Հիմա այդ նախաբանները չկան, գուցե կան մարդիկ, որոնք կոնցեպտուալ պատկերացնում են, էլի, բայց այդ նախաբանները, որ այն մյուս ուղղության մարդիկ կարդան եւ ոգևորվեն դրանով, գաղափարներ ստանան եւ այլն, չկա։ Ինչը որ ասվում է, դրանք մաշված բաներ են։ Վայ, մեր Օրինակ, համապարփակ անվտանգությունը մաշված բան է։ Օրինակ, հենց այս տաղավարում Չալաբյան Ավետիքը Նունեի հետ միասին եւ, ասենք, ռազմի ոլորտում փորձագիտական կարողություններ ունեցող մարդու հետ միասին, ասենք, օրինակ, դրած վերլուծում։ Կա, ես համաձայն եմ, որ անկեղծ ասեմ, ես դա լրիվ չեմ նայել։ Հա, Հիմա արի մյուս այնքան պարզությունը եւ այդ նախաբանային ձևով ներկայացնելու խնդիր, բայց այդ նախաբանները հիմա էլ կան։ Կան, օրինակ, ռիլեր։ Չէ, այսինքն դու կարող ես հարցազրույցից ամենակարևոր, ասենք, չգիտեմ, 3 կետերը կտրես, ասենք մենք մեր ոդքասթը կտրում ենք։ Այդ նախա, բայց ու դա բան է տալիս, դու հասկանում ես նայելու բան է, թե նայելու բան չի։ Օրինակ, եթե դենք վատ ես կտրում, չի նայում, բայց շատ լինում է, որ այդ ռիլից հետո գալիս են, մտ հարցազրույցը լրիվ նայում են։ Բայց այդ նախաբանի բանը մեր մոտ չկա։ Հասկանում ես, իսկ դա որ չկա, նշանակում է մարդիկ, որոնք դա կամ, չգիտեմ, քիչ տարածված է, կարող է ասենք, չգիտեմ, չեմ ասում, որ բոլորը չունեն, բայց այդ պահը, որ ես համաձայն եմ, որ դու չես, նայ, Մենոյ ջան, եթե դու անկախության հռչակագիր չկա, եթե, ասենք, գրականագետը կարողանում է երեխային բացատրի, ասենք, Հովհաննես Թումանյանի ֆենոմենը, նշանակում է ինքը շատ լավ հասկանում է Հովհաննես Թումանյան։ Եթե ինքը չի կարողանում պարզ բառերով դա բացատրի, նշանակում է, որ ինքն էլ լավ չգիտի դա։ Հասկանում ես, դա չի հավատում դրան, չգիտեմ ինչ չի անում եւ օրինակ ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ ուրիշին սովորացրեք։ Հենց սովորացնում ես, դու ավելի լավ ես դա ի դեպ մեր շատ նոր էս իդեան եկավ մտքիս, մեր գիտության մեջ էլ այդ խնդիրը կա։ Համենայն դեպս իմ մասնագիտության բնագավառում, ասենք, որ ես կարդում եմ արևմտյան գիտնականների հոդվածներ, մեկ էլ նու մեր հայրենական կամ թեկուզ հետ խորհրդային, նախաբանի մեջ անպայման հիպոթեզը, ընդհանուր պատկերացումը, խնդիրը ինչն է եւ խնդրի մոտավորապես լուծումը նախաբանի մեջ տրվում է։ Այսինքն դու նախաբանը որ կարդում ես, եթե քո մոտ, քեզ մոտ հետաքրքրությունը առաջացավ եւ ուզում ես պատասխանները մանրամասն գտնել, հոդվածը կարդում ես։ Մեզ մոտ օրինակ այդպես չի, մեզ մոտ ոնց որ դետեկտիվի բանով է գնում ավելի շատ։ Չգիտես ինչ կլինի։ Չգիտես էլ, հələ կարդում ես, սկզբից կարդում ես, կարդում ես, կարդում ես, չի լինում, չգիտեմ։ Բան, սա հետաքրքիր բան է, որ Ի դեպ գիտության մասին մի բան ասեմ, էլի։ Մենք ուրեմն ունենք գրականության երկու բան, աստիճանաշնորհման հանձնաժողով։ Մեկը գրականության ինստիտուտում, մյուսը բանասիրական ֆակուլտետում։ Հա։ Կարող է էլի կա, չգիտեմ, բայց այդ երկուսը հաստատ գիտեմ։ Ուրեմն մեկում համարում են, որ Նահապետ Քուչակ չի եղել, հայրենները բանա, ժողովրդական ստեղծագործության այդպես բանով, մյուսում համարում են, որ եղել է։ Նույն մարդիկ, նույն ինչ որ համ այստեղ են անդամ, համ այնտեղ են անդամ։ Այստեղ գալիս են քվեարկում են, որ չի եղել։ Հա, լուրջ, ասենք այստեղ պաշտպանվում են, ասենք թեկնածուականներ, դոկտորականներ եւ այլն, այնտեղ պաշտպանվում են բաներ։ Ու ասենք մենակ, ասենք Վանո Եղեզերյանի շնորհիվ է քո հայրենակից, որ ինքը ասենք դրա դեմ գրում է, խոսում է եւ այլն, որ ինքը չլինի, այս բանը, որ ասենք դու ստեղ գալիս ես, սա ես քվեարկում, գնում ես այնտեղ, հաջորդ ուրբաթ գնում ես, ասենք դրա հակառակն ես քվեարկում։ Բոլոր տեղ այդ քաղաքականության մեջ էլ կա, չէ՞։ Այդ եմ ասում, դա հետևողականությունն է, որը չկա։ Մոլի արևմտամետը դառնում է մոլի ռուսամետ։ Այո, այո։ Հիմա շատ հետաքրքիր հարց ես բարձրացնում։ Հիմա Եվրաքվեի այդ օրինագիծը հետաձգվել է, չէ՞։ Ու Փաշինյանի բաներից մեկը, իր այսպես ուժեղ գործիքներից մեկը ռուսի ագենտ արտահայտությունն է, որ ասենք չեն իմանում ինչ ասեն, ասում են ռուսի ագենտը։ Ես վստահ եմ, որ հիմա որ մայիսի 9-ին գնալու է Շքերթիա մասնակցելու, խոսալու է հայ-ռուսական բարեկամության մասին, չգիտեմ ինչի մասին եւ այլն բան, գալու է նույն դեմքի արտահայտությամբ, ասելու է Ամերիկայի շպիոն կամ չգիտեմ Եվրոպայի շպիոն կամ ինչ, ու դա այդ նույն ռեսուրսներով, նույն եսիմչերով, նույն ձևով տարածվել է։ Եվ մարդիկ սկսել են արդարանալ, որ իրանք արևմուտքի շպիոն չեն, ես իմ Ամերիկայի հետ շպիոն չեն եւ այլն։ Հետը էլի իր ասածների պատասխանատվության բան է, որ ասենք նույն մարդը մեր կոլեգաներից Ժաննա Անդրեասյանի մի հատ ասենք բովանդակությանը սրտիկ է դնում, եւ այդ նույն մարդը իմ բովանդակությանը, որը ուղղված է Ժաննա Անդրեասյանի այդ բովանդակության դեմ, էլի սրտիկ է դնում։ Ես կարծում եմ ուղղակի երկուսիդ էլ հավանում է ու չի կարդում բովանդակությունները բոլորովին։ Դեպ այդ տենդենսը հեռու չի հայկական սոցիալական հարթակներից, ես էլ եմ ֆիքսել դա։ Բայց զավեշտը նրանում է, որ զավեշտը չէ, ես կասեի նույնիսկ աղետը նրանում է, որ այսօր ձևը գերակշռում է, բովանդակությունը ոչ ոքին հետաքրքիր չի։ Հետևաբար պետք է մտածել ինչ նորաձև մեթոդներ գտնել, կամ եթե դրանք կան արդեն կիրառել, որպեսզի բովանդակությունը հետաքրքրի մարդկանց։ Սրա մասին կարելի է խոսալ, ներողություն, որովհետև կան ինչ-որ մարդիկ, ինչ-որ կենտրոններ, այդ կենտրոններից ուղարկվող հրահանգներ, որոնք որ մեզ մոտ օգտագործում են եւ ինչ որ շրջանակներ ունենում են հաջողություններ, ասում մի րոպե։ Այս հիմարությունը ունի աջակցություն։ Դու ասում ես կենտրոններից գալիս են հրահանգներ, չէ՞։ Եվ չունի լավ բովանդակություն։ Բայց դա իրականում մեր որոշելիքը չէ, էլի։ Դա պետք է ունենաս դու ծառայություն, հատուկ ծառայություններ, որոնք թույլ չտան, որ ներսի օրակարգը ձևավորվի դրսից։ Այսինքն դա կոչվում է հակահետախուզություն, որ երկրի տարածքում բռնում է ինչ-որ բաների։ Ես ինչքան տեղյակ եմ, այդ լրտեսության մեղադրանքները հիմա այսպես Փաշինյանի ներկայացուցիչները դատարանում ջախջախվում են, չգիտեմ ինչ անում եւ այլն, պատերազմից հետո որ վիդեոներ կային գալիս, թևերը ոլորում, ես ինչ էին անում, դրանից առաջ էլ ինչքան լրտեսության մեղադրանք կար, դրանք այսպես բան էին, կիսաքաղաքական էին։ Այսինքն ես հիշում եմ մի հատ թուրքի էին դատում բանի համար, մի հատ թուրքի էին դատում, ինչ որ եկել էր Վերնիսաժից 20 հատ գիրքեր առել, հետ գնում էր բան Թուրքիա, չեք հիշում այդ դատը։ Չէ, Ու Հրանտ Դինքը գալիս էր այդ թուրքի դատերի մասնակցում էր, բայց Հրանտ Դինքին չէր կարելի Քոչարյանի ժամանակ լուսաբանել։ Ինքը այսպես ոչ միջև մեռնելն էր, էլ ինքը համարվում էր ոչ բարեհույս, չգիտեմ ինչ էր համարվում, էլի խնդիրը որն էր։ Ու Հրանտ Դինքը գալիս էր դատերի մասնակցում էր Թուրքիայից ու բայց ասում են դե Հրանտ Դինքին քիչ դրեք, չգիտեմ, չի կարելի իրան բան։ Ու ես ասենք Հայաստանում լրտեսության բան չեմ հիշում, չեմ դեպքեր չեմ հիշում, որ բռնել են լրտես։ Շիլինայի դեպքը, ես հիշում, Բոջոլյանի դեպքը։ Այդ Բոջոլյանը ինքը լևոնական մարդ էր։ Դե ու ինքը գնաց բանով, ինքը գնաց այսպես քաղաքականացվեց։ Շիլինա կար։ Մի խոսքով լավ բան չանենք հիմա։ Լրտեսների մեջ։ Չէ, ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, որ այդ որ դու մեղադրում ես լրտեսության մեջ, դա իրականում մարդու վարկաբեկելու բան է։ Չէ, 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 դա չեմ ասում։ Այդ ուղղորդումներ, այսինքն դրսից ուղղորդում է։ Աննա ջան, դու կարաս ունենաս պետություն, եթե ունես հետախուզություն։ Եթե հետախուզություն չունես, կարա ասենք ինչ որ մի հատ, չգիտեմ, էքստրա եսի ինչ վահաբիստական կազմակերպություն գա Հայաստանում դնի, ասենք, ծախսի 10 միլիոն դոլար եւ ունենա, ասենք, ազգային ժողովում մի հատ ամենամեծ ֆրակցիան։ Չէ, լուրջ եմ ասում, եթե դու դա չես վերահսկում, դու կարաս հայտնվես, դու չես կարող քո ինքնուրույնությունը պահես, որտեղ դու պիտի դա վերահսկես, բայց մենք չենք կարող դա վերահսկենք, Աննա ջան։ Դա պիտի վերահսկի հետախուզական ծառայություն արտաքին։ Այո, որը աշխատավարձ չի կարողանում տա եւ այդ փողը ուղղում է վերանորոգման բանին, որտեղ մարդ չունի աշխատող, աշխատավարձ են տալիս ChatGPT մակարդակով, որտեղ որ բանը Թուրքիան չի համարվում սպառնալիք, Ռուսաստանը համարվում է սպառնալիք։ Բայց հեսա կփոխվի, կասեն սխալ ա եղել։ Հա, էլի, ուղղակի մի հատ անկեղծության չեն փոխել։ Եվ այս շաբաթվա վերջին կարևորագույն իրադարձությունը, ուրեմն Նիկոլ Փաշինյանի հարցազրույցն էր թուրք լրագրողներին, որ ուրեմն փող էին տվել, բերել էին այդ լրագրողներին, որ հարցեր տան, ինքը պատասխանի, բայց ճիշտն ասած, քանի որ այդ արդեն 3 օր է անցել, դեռևս միայն իր բանում է, էջերում է հրապարակվել այդ վիդեոն, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ այդ լրագրողներ բերելու փողը տվել են, բայց հոդված տեղադրելու փողը չեն տվել, ու որովհետև չկա թուրքական մամուլում ոչ մի արձագանք դրան։ Ես պետք է խնդրեմ էլի հետևեք, էլի այս երկու օրն էլ հետևեք, լտեսնեք։ Հա, իբր թե նպատակը այն է, որ թուրքական հասարակության շրջանում Հայաստանի մասին առհասարակ լավ հոդվածներ գնա, լավ բովանդակություն գնա, որ հայերը հյուրասեր են, հա, որովհետև այդ Բայց դեռ հակառակն է, մեր մամուլում գնում է թուրք, լավ թուրք լրագրողների մասին տեղեկատվությունը, մասին տեղեկատվությունը, հա։ Այդպես, բայց մի հատ ուղղակի կարելի է մի բան հասկանալ, ոնց են ասում, մի հատ ժողովրդական ասացված կար, ասում է ջաղացը թողած չախչախի հետևից ենք բանել, այսինքն մարդիկ կան, որ հույսեր են փայփայում, որ դրանով Թուրքիայի արտաքին քաղաքական վարքի վրա պետք է ազդեցություն ունենան, էլի Էրդողանի վրա պետք է այդպիսի, ասենք, բաներով, միջոցներով։ Գալիս է, որ Թուրքիա պետությունը ուղղակի չեն ճանաչում։ Սա ես օրինակ մտածում եմ հետևյալը, սա որ կոնկրետ, հա, ցեղասպանության ճանաչումից հրաժարվելու հանգամանքը առաջնահերթ թուրք հասարակությանը հասանելի դարձնելու նպատակ ա ունեցել։ Այդ կենտրոնական իրադարձությունը բնականաբար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումն է եւ կենտրոնական ասելիքը, որը որ ուզում են լսել թուրք հասարակությունը, ցեղասպանության թեմատիկան է, որը որ մարդը ասեց շատ պարզ եւ այնտեղ ներկայացվում է եւ ինչի համար է ասվել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը նիշա է փնտրում, քաղաքական տեր է փնտրում եւ այդ քաղաքական միակ տերը, որ իրեն կերաշխավորի, Ռեջեփ Թայիպ Էրդողանն է։ Ես մի հատ համեմատություն անեմ, էլի, այդ ինչը որ ինքը ասել է, դրա համար թուրքերը իրեն պիտի փող տային։ Ոչ թե ինքը պիտի թուրքերին փող տար, որ գար ասեր։ Այդ ոնց որ գնաս մարմնավաճառ մոտ, մարմնավաճառը քեզ վճարի։ Այո, այո, տրամաբանություն կա։ Տրամաբանություն կա։ Պարզապես գերագնահատում ենք իր նշանակությունը Չէ, իշխանությունն է ուզում պահպանի։ Ինքը իշխանությունն է ուզում պահպանի եւ ամեն հնարավոր ու անհնար ձևերով հպատակություն է հայտնում Թուրքիային, բայց Թուրքիան այնպիսի պետություն է այսօր տարածաշրջանում, որ հաստատ չի նստում եւ սպասի, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը ինչպիսի ազդակներ է իրան տալու։ Բայց շատ ավելի ազդեցիկ կլիներ։ Դարակներից մեկում դրված ինչ որ ոչ շատ նշանակություն տվող Էրդողանի զարմիկներին, ասենք, կանչեր Հայաստան ու պատիվ տեր։ Դե ինքը հետաքրքիր մի հատ sense բան է, էլի տեղի։ Իր ձեռով ոչխար մորթեր։ Շուշի էր հրավիրում ու փաստացի իրականացավ դա, պարզապես այստեղ ինքը ներկա չեղավ Շուշի թեյախմությանը։ Ստեղ ամբողջ էպոպեան ինձ թվում է հետևյալի մեջ է, էլի։ Ադրբեջանը, Ալիևը նոր պահանջներ է դնում, անընդհատ պահանջներ է դնում։ Փաշինյանը փորձում է, ոնց որ ասած, հնարավորինս շուտ հպատակություն հայտնի Էրդողանին, մտնի Էրդողանի հովանավորության տակ, այսինքն որ Էրդողանը երկու փոքր աղբեր ունենա՝ Ալիև եւ Փաշինյան, եւ կարողանա ասի, որ խնդրում եմ էլի մեծ աղբեր, այն քո մյուս փոքր աղբորը ասա, որ ինձ շատ չճնշի, շատ չնեղացնի, որովհետեւ եթե ինձ շատ ճնշի, շատ նեղացնի, ինձ կհանեն այս երկրից։ Ուստեղ դու կարող ես պրոբլեմ ունենաս, նորից դաշնակցությունը գա, նորից, չգիտեմ, ռևանշիստները գան, հա, որը որ ասենք Թուրքիայի այդպես այդ Սևրի սինդրոմի բաների հետ սկսի, հա։ Էս է ամբողջ խնդիրը, որ մի տեսակ բան է, պաշտպանությունը իր իշխանության պահպանությունն է գլխավոր խնդիրը, իր իշխանությունը պահպանելու գլխավոր հանգամանքը, որ Ադրբեջանը չշատացնի ճնշումները, նոր տարածքներ, նոր, չգիտեմ, կապիտուլյացիա, նոր բաներ չլինի, այս դրությամբ ինչը որ կա, ֆիքսենք, արագ ստորագրենք այդ փաստաթուղթը, դու էլ կլինես դրա երաշխավորը այդ ամեն ինչի, էս է։ Դե հիմա դա ինչքան քանի տարի կտևի, այդ արդեն իրան բան չի անում, չի հետաքրքրում, որովհետև ինքը այստեղ իշխանության հարց է լուծում։ Ու նաև չմոռանանք, որ փաստացի այս իշխանության բոլոր քայլերը, գործողությունները, հայտարարությունները եւ լկտի վարքագիծը այս բոլոր տարիների ընթացքում միշտ հուշել են եւ տարել են մեկ նպատակի՝ Հայաստանի երրորդ հանրապետության դեմոնտաժ, որովհետեւ միայն այդ պարագայում իրենք իշխանությունը պահպանելով պատասխանատվության չեն ենթարկվելու։ Սա ամենաառանցքային նպատակն է, որ այս իշխանությունը հետապնդում է եւ հետապնդելու է։ Հանրապետության առանցքային հիմնասյուների ապամոնտաժում, որպեսզի խուսափի պատասխանատվությունից։ Բայց ինձ թվում միայն իշխանություն չի, որ դա ուզում, հա։ Այդ սինդրոմը կար նաև խորհրդային վերջին տարիներին։ Կային ցեխավիկներ, որոնք բան էին, մեծ հարստություն էին կուտակած, այդ հարստություն չէին կարողանում ցույց տալ, չէին կարողանում Mercedes մեքենա առնել, չգիտեմ ինչ առնել եւ այլն։ Եվ այսպես տակից նպաստում էին իրականում այդ բանին, անկախության շարժմանը, Ղարաբաղ կոմիտեին եւ այլն, այն հույսով, որ հետո կարողանալու են այդ հարստությունը վայելեն։ Բայց հետո եկան նոր տղեկ, իրենց բոլորին կամ սպանեցին, կամ աղքատացրին, կամ բռնեցին, կամ լարեցին երկրից եւ այլն, ու այդ հիմնական սեփականաշնորհման պրիվատիզացիայի հիմնական բանը այդ ցեխավիկներն էին, որ իրանք գործարանի տնօրեններ էին հիմնականում, կապեր ունեին Ռուսաստաններում եւ այլն, բայց իրենք բոլորը, ասենք, չգիտեմ, 95 թվականին արդեն իրանցից մի, ասենք, երևի մի 4% էր մնացել կամ մի 5% էր մնացել, է։ Եկեք այս հիշողությամբ այո, այո, այս տխուր նոտայով էլի ավարտենք այս։ Չնայած ուրախալի լուր էլ կար այս շաբաթ, որ Եվրոպան բացել է հայկական ձկնամթերքի առաջ իր դռները եւ բան, բայց դա ոնց որ թե առավելապես Սամվել Ալեքսանյանին համար էր լավ նորություն, որովհետեւ իր լճերից իր ձկները կարա արդեն հանգիստ տանի թանկ ծախի Եվրոպայում։ Սիրելի հետևորդներ, շնորհակալություն, որ նայում էիք մեզ, կհանդիպենք մի շաբաթ։ Շնորհակալություն Աննային հրավերի համար։ Stay tuned։